Բաքվի զինվորական դատարանում Արցախի նախկին ղեկավարների եւ այլ գերիների շինծուգործերով դատական նիստում գլխավոր դատախազի օգնական Վյուսալ Ալիևը հայտարարել է, թե մեղադրյալներին վերագրվում են հանցագործություններ, որոնք իրականացվել են 1998 թվականից մինչև 2023-ի սեպտեմբերը, եւ նրանց մեղքը իբր հիմնավորված է ապացույցներով։ Բաքուն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը մեղադրում է պատերազմ սկսելուց ցեղասպանության, ահաբեկչության, իշխանության բռնի զավթման եւ այլ ծանր հանցագործությունների մեջ։ Պահանջվող պատժաչափերի մասին ադրբեջանական աղբյուրները ոչինչ չեն հաղորդում։ Ես վաղուց եմ մեկնաբանել, ասել եմ, պատմական փնտրտուքների մեջ ընկնելու պարագայում կարող է այնպես ստացվել, որ ինչ-որ մեկն իր հայրենիքը գտնի Ալթայում։ Այս մասին հայտարարել է խորհրդարանի խոսնակ Ալեն Սիմոնյանը, արձագանքելով Իլհամ Ալիևի այսօրվա հայտարարությունների մասին հարցին։ Նա նշել է, չի ցանկանում մեկնաբանել Ալիևին, միաժամանակ կարծիք է հայտնել, որ դրանք ներքին լսարանի համար են։ Իսկ Ադրբեջանի նախագահն այսօր հայտարարություններ է արել Հայաստանին մեղադրելով իբր Ադրբեջանի հարուստ պատմությունը խեղաթյուրելու Բաքվի դեմ քարոզչության համար։ Նա խոսել է ադրբեջանցիների այսպես կոչված վերադարձի իրավունքի մասին, ասել, թե Հայաստանի իշխանություններն ու ժողովուրդը չպետք է վախենան դրանից։ Անցնելով քարտեզներին Ադրբեջանի նախագահը հայտարարել է, Հայաստանի տարածքում գտնվող տեղանունների մեծ մասն ադրբեջանական ծագում ունի, իսկ Սևան Ալիչն անվանել է Գյոյչա։ Հայաստանը շարունակելու է սպառազինություն եւ ռազմական տեխնիկա գնել, բայց չի կարող հաշվի չառնել օգոստոսի 8-ին ձեռք բերված Վաշինգտոնյան պայմանավորվածությունները։ Խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Հնդկաստանից Սու-30 MK կործանիչներ գնելու լուրերի մասին հարցինի պատասխան Պապիկյանը նշել է, Հայաստանը Հնդկաստանի հետ նման կործանիչներ գնելու պայմանավորվածություն չունի։ Ամենայն հայոց Գարեգին երկրորդ կաթողիկոսի եղբայրը Գևորգ Ներսիսյանը մեկ ամսով կկալանավորվի, հայտնում է փաստաբան Արա Զոհրաբյանը։ Կքննվի նաև կաթողիկոսի եղբորորդու Համբարձում Ներսիսյանի կալանքի միջնորդությունը։ Հայր եւ որդի Ներսիսյանները մեղադրվում են խուլիգանության եւ քարոզչությանը խոչընդոտելու արարքներ կատարելու մեջ։ Ծափաթաղում անհետացած 3-ամյա երեխայի սպանության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարվել է դիակի արտաքին զննություն, մարմնի գլխի շրջանում վնասվածքներ են հայտնաբերվել, հայտնում են քննչական կոմիտեից։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն այսօր ավելի վաղ հայտնել էր, որ 3-ամյա Տիգրանին նախնական տվյալներով հայրը խեղդամահ է արել։ Տղամարդը ձերբակալված է, քննչական կոմիտեն կալանավորելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Անկարան ազդանշաններ չի ստացել Ստամբուլում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների հնարավոր վերսկսման մասին, հայտնել է թուրքական դիվանագիտական աղբյուրը, հավելելով, որ այդ հարցը նպատակահարմար է ուղղել կողմերին։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանն ավելի վաղ հայտարարել էր, որ Անկարան պատրաստ է Ստամբուլում ընդունել Մոսկվայի եւ Կիևի բանակցությունների 4-րդ փուլը։ Մինչ այս Ռուսաստանն ու Ուկրաինան հունիսին եւ հուլիսին ուղիղ բանակցությունների 3 փուլ են անցկացրել Ստամբուլում։ Դրանց արդյունքում կողմերը գերիների եւ զոհվածների մարմիններ են փոխանակել։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը հայտարարել է, որ Միացյալ Նահանգների հետ համագործակցությունը հնարավոր չէ, քանի դեռ Վաշինգտոնը շարունակում է աջակցել Իսրայելին, պահպանում է ռազմական բազաները երկրի սահմաններից դուրս եւ միջամտում տարածաշրջանի գործերին։ Այաթոլլահ Ալի Խամենեին հավելել է, չնայած արևմտյան պատժամիջոցները խնդիրներ են առաջացրել Իրանի համար, երկիրը պետք է ուժեղանա, քանի որ դա է անխոցելի դառնալու միակ լուծումը։